Բարև ձեզ։ Նախորդ հաղորդումների ժամանակ մենք անդրադարձել ենք հղիության ընթացքում պարտադիր բժշկական հետազոտություններին։ Դրանք թույլ են տալիս պարզել, արդյոք մենք չենք ընկնում բարձր ռիսկային խմբերի մեջ, որոնք ենթադրում են հատուկ մասնագիտական վերահսկողություն։ Այդ հետազոտություններն են արյան խմբի և ռեզուս ֆակտորի որոշումը, անալիզը սիֆիլիսի և այլ սեռավարակների, հեպատիտ B-ի, C-ի, ինչպես նաև գլուկոզայի պարունակության և կարմրախտի հակամարմինների առկայության նկատմամբ։ Սակայն բացի պետության կողմից հաստատված այս պարտադիր հետազոտություններից, մենք այսպես կոչված ոչ պարտադիր, բայց ցանկալի հետազոտություն ենք անցնում որոշ ինֆեկցիաների նկատմամբ ևս՝ ցիտոմեգալովիրուս, հերպես և տոքսոպլազմոս։ Սրանց անցանկալի առկայությունը հղի կնոջ օրգանիզմում նույնպիսի հետևանք կարող է ունենալ նաև երեխայի համար։ Անդրադառնանք կարմրախտին, որը վերջին շրջանում մեծ տարածում է ստացել։ Առաջին հայացքից անվտանգ թվացող այս հիվանդությունն իրականում բավական ծանր ազդեցություն կարող է ունենալ պտղի վրա։ Այդ պատճառով առաջին իսկ այցի ժամանակ բժիշկը պարզում է, հիվանդացել ենք մենք կարմրախտով, թե ոչ։ Եթե ոչ, ապա ցանկալի է բացառել շփումը փոքր երեխաների հետ մինչև հղիության 16-րդ շաբաթը։ Եթե հղությունը մինչև 20 շաբաթական է, հղին շփվել է նմանատիպ հիվանդների հետ, անհապաղ պետք է ընդհատվի այդ հղությունը, քանի որ բոլոր այդպիսի հիվանդությունները կարող են բերել պտղի զարգացման արատի, ինքնաբեր վիժումի, մահացնության, ինչպես նաև արատավոր պտղի զարգացմանը։ Եթե հղին շփվել է կարմրախտու հիվանդի հետ մինչև 20 շաբաթական ժամկետը, հաշվի առնելով այն հանգամանքը, որ ինքը վստահ չէ հիվանդ է թե ոչ, անմիջապես պետք է բժշկի դիմի որոշելու համար հղության պահպանման հարցը։ Կարմրախտ հիվանդությունը վտանգավոր է այն տեսակետից, որ ազդելով պտղի զարգացման վրա կարող է բերել վերնշված արատներին և վտանգի վարակի շփման ժամկետը։ Եթե հղին շփվել է հիվանդի հետ ցանավորման շրջանում նման հիվանդը դեռ 1 շաբաթ տևողությամբ կրկին վտանգավոր է վարակը կրելու համար։ Բացի այդ, հաշվի առնելով ինկուբացիոն շրջանը 15-ից 20 օր հիվանդության և կլինիկական երևույթների արտահայտումը այդ ժամկետից հետո, դա նույնպես պետք է նախազգուշացնի հղիներին, որոնք ունեն աշխատանքի բերումով շփում մանկահասակ երեխաների հետ կամ բուժանձնակազմի աշխատանքի հետ կապված, նրանք պետք է բացառեն նման հիվանդներից շփման հնարավորությունը։ Եվ հաշվի առնելով նման շփման հնարավորությունը, կանխատեսելով մոտակա հղիությունը 3 ամիս առաջ նրանք պետք է ենթարկվեն վակցինացիայի, եթե միջև այդ չեն հիվանդացել կամ չեն պատվաստվել։ Իսկ եթե հիվանդացել են մանկական հասակում, արդեն այդ հիվանդությունը իրենից ոչ մի վտանգ չի ներկայացնում հղության ընթացքում։ Ցիտոմեգալովիրուս բժշկական վիճակագրական հետազոտությունների տվյալներով երկրագնդի բնակչության մոտ 50-60%-ը ցիտոմեգալովիրուսի վարակակիր է համարվում։ Մարդիկ նույնիսկ անտեղյակ են լինում, որ իրենք են դրա կրողը։ Շատերի մոտ հարց կառաջանա. ի՞նչ է նշանակում այդ չափազանց բարդ տերմինը։ Համբույրների հիվանդություն, ահա այսպես էին նախկինում կոչում այն, այժմ դրան ավելի հաճախ քաղաքակրթության հիվանդություն են անվանում։ Հարուցիչն օրգանիզմ է մտնում արյան, թքի միջոցով կամ սեռական ճանապարով։ Վիրուսը տեղակայվում է թքագեղձերի բջիջներում և ոչ մի առանձնակի վնաս չի պատճառում կրողին։ Սակայն եթե ինչ-ինչ պատճառներով ախտահարվում է մարդու իմունային համակարգը, վիրուսը կարող է դուրս գալ իր թաղանթից և մի շարք բարդություններ առաջացնել։ Օրինակ՝ վերին շնչուղիների սուր հիվանդություններ, ներքին օրգանների ախտահարում կամ միզասեռական ուղիների բորբոքում։ Բայց առավել վատ ազդեցություն վիրուսն ունենում է պտղի զարգացման վրա։ Հղության ընթացքում, եթե նույնիսկ հայտնաբերվում է ցիտոմեգալովիրուս, պետք է հաշվի առնել հղին մինչև այդ ունեցել այդ հիվանդությունը, թե ոչ։ Որովհետև եթե նա մինչև հղիանալ հիվանդացել է ցիտոմեգալովիրուսը, ունենում է հակամարմիններ օրգանիզմում, և այդ հակամարմինների առկայության պտղի վարակվածությունը շատ ավելի մեղմ է ընթանում և անվնաս, քան հղության ընթացքում նոր հայտնաբերումը։ Քանի որ ցիտոմեգալովիրուսը նույնպես անվնաս չի անցնում պտղի զարգացման համար, ունի նույն ինքնաբեր վիժումներ, վաղաժամ ծննդաբերություններ առաջացնելու հնարություն, ինչպես նաև պտղի զարգացման արատներ նույնիսկ տեսողության խանգարումների տեսակետից, կինը անպայման պետք է հետազոտվի։ Պետք է պարզել հիվանդության վաղի միությունը, որտեղ 80% դեպքերում այդ հիվանդությունը կարող է կրել և տիտրը չբարձրանալ ու հղությունն անցնի անվնաս։ Իսկ եթե նոր է վարակվել մայրը, նա պետք է անպայման համապատասխան հետազոտություններ անցնելուց հետո հատուկ հակամարմինների վակցինացիա անցկացնի, որպեսզի դիմադրողականության բարձրացման միջոցով պտուղը քիչ տուժի։ Հերպես
Կանանց կոնսուլտացիայում հղիների արյունը հետազոտում են նաև հերպեսի նկատմամբ։ Եթե հետազոտության արդյունքներն ինչ-որ կասկածներ են հարուցում, հատուկ մասնագիտացված կենտրոններում առավել մանրակրկիտ ուսումնասիրություն է կատարվում։ Այստեղ հիմնական շեշտը դրվում է հղի անամնեզում, նախկինում ունեցած նման երևույթների, ինքնուրույն վիժման վաղ ժամ ծննդաբերության կամ արտաքին սեռական օրգանների շրջանում խոցերի առկայության դեպքում կատարվում են նմանատիպ հետազոտություններ հատուկ մասնագիտացված հիմնարկներում հայտնաբերելու համար հերպեսի առկայությունը։ Հերպեսը համարվելով հիվանդություն, նա կարող է և ինքնավարակման հետևանքով տարածվել օրգանիզմում և ինչպես նաև սեռական վարքագծի հետ կապված։ Քանի որ ոչ մի դեպքում լիարժեք բուժում հերպեսը չի ստանում և չի վերանում օրգանիզմից, այլ պետք է դիմադրողականության բարձրացման միջոցով կնոջը հնարավորություն տալ հղությունը ավարտելու, հղության 35-36 շաբաթականից հետո խոցոտած մակերեսների առկայությունը և հերպեսի պատճառով ներքին սեռական օրգաններում առաջացած փոփոխությունների հետևանքով ցանկալի է հղությունը ավարտել կեսարյան հատումով։ Տոքսոպլազմոզ Տոքսոպլազմոզը մարդու և կենդանիների վարակիչ հիվանդություն է, որի հարուցիչը պարզագույն օրգանիզմներ են։ Հիվանդությունը հաճախ արագ ընթացք է ունենում առանց արտաքին նշանների, ուրեմն ավելի լավ է արյան անալիզ հանձնել, պարզելու համար օրգանիզմն ունի իմունիտետ, այսինքն արյան մեջ այդ հիվանդության նկատմամբ կան հակամարմիններ, թե ոչ։ Տոքսոպլազմոզով հիվանդանալու դեպքերը կարող են լինել և սուր, և խրոնիկ։ Եթե կինը իր կյանքում ունեցել է երբևիցե մեկ անգամ ինքնուրույն վիժում կամ մահացած պտուղ, հնարավոր է, որ դա լինի սուր տոքսոպլազմոզի հետևանքով։ Դրանից հետո զարգանում են հակամարմիններ հղի կնոջ օրգանիզմ, հաջորդ հղությունների ժամանակ դրանք արդեն այդքան բացասական չեն ազդում հերթական հղության և ծննդաբերության համար։ Տոքսոպլազմոզից, ինչպես նաև բրուցելյոզից, սալմոնելյոզից և աղիքային այլ ինֆեկցիաներից խուսափելու համար անհրաժեշտ է հեռու մնալ տնային կենդանիներից, մասնավորապես կատվից։ Հիշեք, որ ձեր սիրելի փիսիկն անգամ կարող է ձեր և երեխայի հիվանդության պատճառ դառնալ։ Տեղին է նաև անվտանգ դարձնել սնունդը հետևելով մի քանի պարզ կանոնների։ Խնամքով լվացեք բոլոր մրգերն ու բանջարեղենը, եթե նույնիսկ դրանք փաթեթավորված են։ Երեք հում կամ լավ չեփված ու լավ չտապակված միս կամ ձկնեղեն։ Լավ ջերմային մշակման պետք է ենթարկված լինեն նաև ձում և կաթնամթերքը։ Մի կերեք փափուկ պամիր, ինչպես նաև մի չարաշահեք փայտաղից պատրաստված կերակրատեսակները։ Հետևեք հիգիենայի պարզ կանոններին։ Օրինակ այս տախտակը, որի վրա արդեն կտրտեցինք հում միս, այլևս առանց լվանալու չպետք է օգտագործենք հաց կամ այլ մթեր կտրտելու համար, որոնք ջերմային մշակման չեն ենթարկվելու։ Բրուցելյոզից և սալմոնելյոզից խուսափելու համար հատկապես ամռանը խուսափեք կրեմով թխվածքներ ուտելուց։ Խուսափեք սառեցված սնունդից սառնարանի ռեժիմը բարձր պահելով 5 աստիճանից։ Եվ վերջում իհարկե մի մոռացեք, որ չպետք է ուտել ժամկետան սնունդ։ Տարբեր ինֆեկցիաների, ինչպես նաև այլ պատճառներով պտղի մոտ առաջացող արատներին և ընդհանրապես նրա աճին ու զարգացմանը հետևելու համար, բժիշկները պարբերաբար գերձայնային հետազոտություն են անցկացնում։ Նրանք գնահատում են պտղաջրերի վիճակը, գրանցում երեխայի և ընկերքի դիրքն ու տալիս ծննդաբերության ամենահավանական ժամանակահատվածը։ Բժիշկն ասաց, որ փոքրիկս լույս աշխարհ կգա ապրիլ ամսվա առաջին շաբաթում։ Բարեբախտաբար մեզ մոտ ամեն ինչ կարքին է։ Նույնը ցանկանում եմ նաև ձեզ, սիրելի ապագա մայրիկներ։ Հաջորդ հաղորդման ժամանակ խոսելու ենք հղիության և խրոնիկ հիվանդությունների մասին։ Հետևեք մեր հաղորդումներին և առողջ եղեք։